Ամերիկաբնակ երգիչ Տիգրան Ասատրյանը եղբոր Արտաշ Ասատրյանի հետ լուսանկարեր հրապարակել, որին կից հուզիչ գրառում է կատարել։ Եղբայրների միջև կապն ավելի ուժեղ է, քան որևէ այլ բան աշխարում։ Այսևով վերջինս փորձել է ակնարկել, որ փոշմանել է եղբոր հետ ունեցած վեճի համար։ Հիշեցնենք, որ տևական ժամանակ առաջ եղբայրների միջև վիճաբանություն էր եղել և վերջերս նրանք արդեն հաշտվել են։ Ելակետ բլոգն առաջինն էր, որ հայտնեց դրա մասին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։